Ամերիկա բնակերկչու Յարմինկան վերադարձել է Հայաստան։ Այս մասին իմանում ենք նրա սոցիալական էջերից, որում երկչույն նոր լուսանկար էր ապարակել։ Նա Մոսկվա կինոթատրոնի հարևանությամբ լուսանկար է արել, որ ինքից գրել է հետևյալը. «Միասին ենք կրկին Երևանը ու ես»։ Հավելենք, որ ավելի վաղ Արմինկան ակնարկել էր Հայաստան այց կատարելու մասին, սակայն չէր հստակեցրել թե երբ։ Արդյոք Արմինկան ընդմիշտ է Հայաստանում, թե ժամանակավորապես, դա դեռ հայտնի չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։